گندہ کلر خواہی آپ ایسا مکھان آپ ایسا گندہ کلر میرے پھر کھا گئے اور تیرے کسی سے گھنے اس اور گھالوں زیر حیات سپاسے کینزی سپانو اور اس اور گھنے پاک رہے Ամեն մի քիչ բախենալու է։ Օ՜, որ գալի է։ Ապես սպասիս եմ իմի Էֆրան։ Ասա։ Գայ, ես։ Արա, չայ, ես չի դա։ Բան չէ, ինչ որ գործում դա չթողնի, հա։ Դե սարկե գլխներ արա։ Չէ։ Հետերում կողք շարացեմ ես դիզանջ։ Դու ոչ ես։ Ես դա չեմ։ Լավ, աստա դու։ Հաորտոպուս ես։ Լավ, փորձը, փորձը։ Ես որը։ Ապե վրասն, հելը։ Thank you.